Հրացան ներով։ Չէ, այն մեծ բաներով։ Ու այն այդ տարը այն չեն քաշում, որ անգնում է գետ, բոլի ասենց։ Այ ասենց անգնում է։ Ահա։ Այ ասենց անգնում է։ Ահա, ահա։ Հետո։ Հետո։ Իրանք ազատվում են։ Բարձացի տեղը։ Հելիկոպտերներով։ Ահա։ Հետո ծաղիկների այ այս բաներն են ներում։ Ահա։ Բերում են, ինչ ասես։ Բերում են, բերում են, շտուրիկներ, ամբողջը, յուղալներ, սեղաններ, աթոռները, բերում են, դիվանները, դիվանները, բերում են, այս մոխրը, Позови его сюда. Ари, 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 если... Он где мастер? Папа, ты чем диваны чешу? Քաշեմ մի օր որ տածից բաները անենք։ Դե պատմությունը հետո։ Լավ, բայց հետո, բա հետո ինչ ա լինում։ Բա ով այն բալիկները, որ խաղալիք չունեն, իրանց ի՞նչ են տանում։ Իրանք ոչ մի բան չեն թողնում խաղանք ստանաները։ Գողերը չեն թողնում խաղալ։ Հետո։ Լիքը, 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 բայց ոչ մի բան չեն կարող անել։ Հետո անուս ես, հետո սատանաների մի մյուս բարգ են բերում, լցնում են մեջ սատանաների։ Ու տանում են։ Ուր, ուր են տանում, բայց։ Հարը, միակ մյուս քոր, կցում են վրաները, իրանք է ընգնում, մերնում են։ Սատանաները։ Գողերը անգնում են։ Իսկ ով է փրկվում։ Հետո աշխարհներ էլ չին ոչ մի աշխարհ։ Աշխարհը վերջանում է։ Ոչ մի աշխարհ չի լինի։ Բա այն լավ բալիկներ ու լավ մարդիկ ի՞նչ են անում այդ աշխարհում։ Այդ բոլոր մարդիկ, բաները մարդիկ մահանում են ու վերջ։ Այն չեն կարող ծխեն։ Ախ, ծխել էլ չեն կարող էլ։ Էլ ինչ չեն կարող անել։ Այդ ոչ մի բան չեն կարող անել։ Չեն կարող խաղալ։ Մուլտիկ էլ չեն կարող, այո։ Չեն կարող։ Բա հետո ի՞նչ ա լինում։ Լավ, աշխարհը վերջացավ, հետո։ Ծաղիկները չեն լինում ոչ մի։ Օ, հետո։ Ծաղիկներն էլ իջնում են, ոչ մեկ իրեն չի ջրում։ Բա ծառերը Ես կարմիր լույս, կանաչ լույս լինում, հա՞։ Չէ։ Փողոցներում։ Էդ էլ չի լինում։ Ավտոները չի լինում։ Օքեյ։ Բա հետո երբ են նորից ծնվում բալիկները մարդիկ։ Ոչ մի անգամ։ Ոչ մի անգամ։ Հապ չի լինում։ Շատ դիպրեսիկ պատմություն։ Ոչ մի բան։ Ոչ մի բան։ Հետո։ Հետո վերջը ի՞նչ ալի։ Արևը դուրս գալիս է մի օր։ Բալուսի, բալուսի։ Բալուսի։ Աստղերը։ Աստղերը չլինում։ Բա փուչիկ։ Բա ի՞նչ ա լինում, մի բան կա որ լինում ա։ Փոքրիկ, շատ շատ փոքրիկ բաներ են լինում։ Ի՞նչ։ Ծաղիկներ, մաշուններ, մեղուներ։ Միջատների աշխարհն ա ապրում մենակ։ Բա հետո չեն իրանք մեծանում, մեծանում մարդ դառնում։ Չէ։ Չէ։ Այտենց մենակ իրանք են ապրում աշխարհում։ Հա։ Ամեն փոքրիկ ծակները իրանք տները փոքրիկ ծակից մտցնում են։ Հետո, հետո։ Աշար են հավաքում։ Հետո։ Վայ ջան, մեր մեկո պատմություն։ Անտիր պատմություն էր։ Անտիր, անտիր, անտիր։ Շատ հետաքրքիր է, էքզիստենցիալիստական պատմություն։ Բայց մյուս անգամ որ դու ինձ լավ մամային պատմություն պատմես, արդեն ուրիշ բաների մասին կպատմես։ Բացակը։ Հա, ոչ ոք։